մենք էլ եկանք այսօր ինչի, ինչի համար եկանք, մենք եկանք մեր Աստվածը հարավորելու, շնորհակալություն հայտնելու, և երբ որ մեր քույրերը երկում են այստեղ, ինչ են անում, համերգ են տալիս, համերգ, չէ, պաշտամունքի երգեր են երկում, երկով ենք պաշտամունք անում մենք, մենք քարոզով ենք պաշտամունք անում, աղոտքով ենք պաշտամունք անում, և մենք բարդական ենք, մենք բարդավոր ենք, մեր երկնավոր հայրը օրհնելու, բարձրացնելու, շնորհակալություն հայտնելու, օրհնեցեք Տերը, Վասնզի բարի է անոր ողորմությունը հավիտյանը. Մենք այնպիսի մի բանի ենք հասել, այնպիսի մի շնորհքի ենք Տեր դարձել, իրոք եթե մենք խորանանք, գիտակցենք հավիտենական է, հավիտենական, մորթնյալ լինի մեր հայրը, որ իր միածին որդին չխնայեց մեզանից, որ իր շնորհի մենք ամեն բանը ստացանք Փառք Տերոջը. Դարձյալ Աստծո խոսքից տեսնենք մենք ինչ կարող ենք այսօր առաջ բերել. Եթե նույն բաները ասեմելի, չեք նեղվի, չէ, նույն բաները պիտի ասեմելի, պիտի ասեմ, որ տեսեք հայրը ինչպիսի սեր շնորեց մեզի, որպեսզի մենք Աստծո որդիներ լինենք. Սրա համար աշխարհը մեզ չի ճանաչում, որտև Հիսուսին էլ չճանաչեց, բայց սիրելիներ, հիմա մենք Աստծո որդիներ ենք. Մեր դակավին ինչ պիտի լի մեզ, ինչը գիտենք, բայց գիտենք, երբ որ ինքը հայտնվի, նրա բես պիտի լինենք մենք, նրա նման պիտի լինենք, և նրան պիտի տեսնենք ինչպես որ է, ինչպես որ է, և ամենով որ այս հույսը նրա վրա ունի, պետք է որ ինքը իրեն մաքր է, ինչպես Անիկա մաքուր է. Այս էր մեր հիմնական նյութը, որի մասին խոսում էինք, տարբեր բաներ խոսեցինք, և խոսեցինք ավելի շատ որդիության վրայով. Մենք Աստծո որդիներ եղանք, հիմա Աստծո որդիներ ենք մենք, բնագիրը թեկնոն, երեխաներ, մենք Հիսուսի ծնուն դարանք, Աստծո երեխաներն ենք մենք. Բայց ասեցինք, որ մենք պետք է աջենք, մեծանանք, զարգանանք, հոգևոր կյանքի մեջ զարգանանք մենք, աջում ունենանք. Որտև երբ որ երեխան ինքը փոքր է, հայրը ինչ ունի, ինչ ունի, ինչ ժառանգություն ունի, ոչ մի բանից լուր չունի ինքը, այնքան որ ինքը գիտի, որ դա իր հայրը, դա մայրն է. Բայց ինչքան որ հասակարմի մեծանա, այնքան կգիտակցի, կխորանա հորը գործերին, մասնագից կդառնա ինքը. Մենք էլ այդպես պետք է որ խորանանք Աստծո խոսքի մեջը, հոգևոր կյանքի մեջ աջ ունենանք. Ոչ միայն այդքան, մենք մի քիչ ծանրացանք Աստծո որդի վրայով, չէ՞, ուրեմն մենք երեխաներն ենք, թեկնոն, բայց Աստված հոյոս իր որդին ունի, մեծահասակ, հոյոսը մեծ որդի է արդեն, հոյոս, Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսի ամեն, որ նրան հավատա չգործվի, հավահավիտենական կյանք ունենա. Մի քիչ ծանրացա ես Աստծո որդիի վրայով և աշխատեցի ցույց տալ, որ Հիսուսը ինքը մարմնով հայտնվեց, բայց ինքը հավիտենական Աստված է, ինքը Աստծո գերբարանքը ունենալով չհափշտակվեց Աստուն հավասար լինելը,
որտեղ ինքը հավասար էր, բայց իր մտքի մեջ կար, որ ինքը մարդուպես պիտի ապրեր երկրի վրա։ Եվ սա դրան էր, որպես մարդ ինքը գնաց անապատ փորձելու իրեն, և ինքը մարդուպես ապրեց։ Բայց շատեր կան, որ գայթակղվում են Հիսուսի վրայով, և իրեն ստեղծված ձիդեղ են դնում։ Հրասելի հետևորդները ասում են, ինքը ճիշտ է, Աստված մնե, բայց Աստուց հետո ծնված է, կար ժամանակ, որ Աստված գոյություն ուներ, ինքը հետո ծնվեց, իր ստեղծվածների Անդրանիկն է, ինքը առաջի ծնունդն է, հետո էլ մնացածները ստեղծվեցին։ Աղանդ են այդպիսիները, աղանդ են, շատ սխալ է, սկզբնական եկեղեցին շատ պայքարեց դրա համար, և դեսա, որ նույն ինքը հայրը, որքան որ հայրը, նույնքան էլ որդին նույնն են, ոչ առաջ, ոչ հետ։ Մենք կարդում ենք Հովաննու ավետարանի սկիզբը, սկիզբեն էր բանը, և բանը Աստծոքով էր, և բանը Աստված էր, անիկա սկիզբեր Աստծոքով էր։ Երբ է այդ սկիզբը, սկիզբեն էր բանը, Քրիստոսի մասին է խոսքը, սկիզբեն էր, երբ է այդ սկիզբը, երբ եղավ ինքը, երբ Աստված կար ու հետո ինքը եղավ, ծնվեց հետո, երբ եղավ դա, ով կարող է ասել, ոչ մեկը չի կարող ասել, որտև դիեզերքի մեջ ժամանակ հասկացողություն չկա, ժամանակ չկա, այնտեղ հավիտենությունն է, Աստծո կյանքի ժամանակը այդ բառով է գրված Սուրբ Գրքի մեջը, հավիդյանս հավիդենից, ոչ սկիզբ ունի, ոչ վերջ ունի, անժամանակ, ուրեմն դիեզերքի մեջ ժամանակ գոյություն չունի, ժամանակը միշտ էլ հարաբերական է, օրինակի համար ասենք երկրագունդը արեգակի շուրջը բդտվում է 365 օրվա մեջ, և 6 ժամ էլ գա ավելյալ, 4 տարի մեկ օր ավելանում է, նահանջ տարի է լինում, ուրեմն 365 օրը, մենք արդեն ժամանակը սկսավ, այս ձեզի գարտամ, եթե այդտեղ չեք գարտացել, ես ձեզի գարտամ այնտեղ, առաջին գլխի մեջ է, 14 համարը, եվսավ Աստված երկնքի հաստատության մեջ լուսավորները լան, որպեսի ցորեկը գիշերեն զադեն, և նշաններու, ադեններու, օրերու, դարիներու համարը լան։ Ուրեմն երկինքի լուսավորները արեց, ինչի համար, որպեսի ժամանակը ի հայտ կա։ Եվ դեսանք երկինքի լուսավորը արեգակը ստեղծեց Աստված, և լուսինը, և Սաղմոսի մեջ ասում է, ժամանակներու համար դրիր լուսինը, արևը իր մայրը մտնալը գջանշնա։ Ուրեմն, սրանք ժամանակները որոշելու համար դրված են, ժամանակները հաստատեց, և որ արեգակը լուսինը և այնը ստեղծեց։ Եվ լուսինն էլ, գիտեք, մեկ ամսում բդտվում է երկագունդի շուրջը ինքը, և մեկ ամիս է լինում, 365 օր մեկ տարի, 30 օր մեկ ամիսը, այսպես ժամանակը ի հայտ եկավ։ Եվ եթե ուզում ենք հերավորությունները մենք ավելի չապել, լուսային դարիներ կան, և լույսի արագություններ, որքան է 300 կիլոմետր է վարգյանում, 172 հազար մայլ մեկ ագնթարթի մեջ, երևակայում եք այդ արագությունը,
Ես ձեզի մի փոքր գաղափար դամ, որ պատկերացնեք, երբ որ այդ բաները ստեղծեց Աստված. Մեր գալակտիկան, որ գա, Միլքի Վեյը, կամ նախնիկները ասում էին հարտագողի ճանապարհը, Միլքի Վեյ, ծիրգատին, որ նայում ես վերևը, հարտագողի ճանապարհը, իբրե մեկը հարթ է գողացել և օդի մեջ ցանելով գնացել է, դա մեր ամբողջ գալակտիկայի կենտրոնն է, որի մեջ միլիոնավոր արեգակներ գոյություն ունեն. Ուրիշ մի գալակտիկա էլ գա, որը գրգենագի մեծ է Միլքի Վեյից, դա էլ Անդրոմեդան է. Եթե մենք այս ուղղությամբ գիշերը նայենք, կարող ենք նշմարել այդ աստղը, ինքը աստղ չէ, գալակտիկա է ամբողջ, և գրգնագի է, և այստեղից այնտեղ որքան է հեռավորությունը, երկու գետ, երկու, 2.2 միլիոն լուսային դարի, լույսը այդ արագությամբ երկու միլիոն պիտի գնա, որպեսի այնտեղ հասնի, և այնտեղ ոչ կարոնավոր ուրիշ գալակտիկտարը ներ էլ գա մի երկու ադը, անունը չեմ հիշում հիմա, և սրանք կոչվում են լոկալ, այսինքն մի գրուպ են սրանք, և իրարից այդքան հեռավորության վրա են, 2.2 միլիոն լույս տարի հեռավորության վրա. Այսպես, ահավոր հերավորություն է, շան համաստեղությունը գա, շունի համաստեղությունը, նրա առաջին աստղը Սիրիուս, ութը լույսային դարի է, այստեղ պայլուն աստղ է, շատ պայլուն աստղ է, և ութը դարվա մեջ լույսը կարող է հասնել այնտեղ, այդ արագությամբ. Տիեզերքի հերավոր ձայրերը որքան է, դաս երեք գետ յոթը բիլիոն դարի է, կլորացրած ասում են 14 բիլիոն դարի, լույսային դարի, այդ արագությամ պիտի գնաս, լույսի արագությամ 14 բիլիոն դարի, որպեսի աստղերի ձայրը հասնես. Աստված որտեղ է, Աստված որտեղ է, ով կարող է իմանալ որտեղ է Աստված, այստեղ է, այնտեղ է, այնտեղ է, և Սողոմոնը, երբ որ դաջարը պիտի սարքեր, ասեց, ահա երգինքն ու երգիրը բավական չեն քեզ լեցնելու, այլ ուր մնաց, որ այսիմ շինաս տունս, և այս է, որ Աստված դիեզերքի մեջն է, թե դիեզերքը Աստծո մեջ է, ձեր կարծիքով որը գլնի, Աստված դիեզերքի մեջ է, թե դիեզերքը Աստծո մեջ է, դժվար է պատասխանել այդ հարցին, շատ դժվար, ժամանակների է մար ստեղծեցիր լուսինը, ուրեմը ժամանակ հասկացողությունը եղավ, սկիզբեն էր բանը, Քրիստոսը սկիզբեն էր, երբ էր այդ սկիզբենը, ով գիտի, տիեզերքի մեջ Աստծո համար ժամանակ գոյություն չունի, ժամանակը մեզ համար է, արեգակը, լուսինը, մոլորակները և այլն, Աստծո համար ժամանակ գոյություն չունի, սկիզբեն էր բանը, ով գիտի այս սկիզբենը երբ է, և բանը Աստծոքով էր, և բանը Աստված էր, որքան որ հայրը նույնքան է որդին,
Մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը մեջ էր, նա բատմեց. Սրանից առաջ մի քիչ խոսել էի այդ մասին. Մեկը երբեք Աստված չի տեսել, ով կարող է Աստուն տեսնել? Մեկը Ադամի սերունդից որևէ մի մարդ անձնավորություն Աստուն չի տեսել. Եվ Աստու համար էլ գրված է, դուք ես ծածկող Աստված ես. Եվ մեկը չի կարող Աստուն տեսնել և ապրել. Այստեղ Դիմոթեոսի, առաջին Դիմոթեոս 6:16-ի մեջ գրված է, երանելին ու մի միայն հզորը, թագավորներու թագավորը ու դերերուն դերը, որ միայն ունի անմահություն, անմերձենալի լույսի մեջ մնագած, զոր մարդոց մեկը չտեսավ, ոչ ալ տեսնելու կարող է, որ ու բադիվ է զորություն Հավիդյանս ամեն։ Մեկը չի տեսել և չի էլ կարող տեսնել, անմերձենալի լույսի մեջ է բնակվում։ Բայց այդ Տերոջ հրեշտակի գրքի մեջը ես ասել եմ այնտեղ, որ մենք Աստված պիտի տեսնենք, բայց մարմինի և արյունի մեջ մեկը չի կարող երկինք գնալ և չի կարող Աստված տեսնել։ Մենք ուրեմն փոփոխության ենթակա ենք, աստիճանաբար մենք կամաց-կամաց ի վերջո պիտի փոխվենք։ Այդպես է, ուրիշ առիթով էլ խոսել եմ ես, որ մի քանի կյանքեր գոյություն ունեն, չէ, բուսական կյանք կա, գենթանական կյանք կա, մարդկային կյանք կա, հոգեղեն կյանք էլ կա, և այսպես մեկը մյուսին փոխանցում են։ Օրինակի համար բույսը ժայրը ճեղկում է, մեջի քիմիական նյութերը վերցնում է և աջում է ինքը։ Եվ իրենից դուր գա դեպի գենթանական աշխարը, երբ որ գենթանին կանաչին խոդը ուդում է, իր մարմնի մեջ յուրացնում է ինքը։ Եվ մարդիկ էլ անասունի միսն են ուդում, յուրացնում են իրենք։ Ուրեմ փոփոխություն գա այսպես հերթականությամբ։ Եվ մենք էլ հիմա մարմնավոր ենք, ի վերջո հոգեղեն դուր գա, որպեսզի Քրիստոսի միջոցով հոգեղենի փոխվենք մենք, մենք փոխվելու ենք ուրեմն, հոգեղենի պիտի փոխվենք, հոգեղեն մարմին պիտի ստանանք, որի մեջ այլևս մեղք պիտի չլինի, մահ պիտի չլինի և ապագանություն պիտի չլինի, Հավիդյանս Հավիդենից պիտի ապրենք։ Հիմա մենք այս մեղքի հետևանքով է, որ մենք կրում ենք այս բոլորը, ինքը Ադամը ամահ ստեղծվեց։ Եթե ոչ ինչու համար Աստված ասեց, որ եթե այն ձարից ուտես, կմեռնես, ուրեմն չէր մեռնելու ինքը, և մենք մեռնում ենք, բայց մենք պիտի փոխվենք, Հիսուս եկավ, որպեսզի մենք կյանք, հավիտենական կյանք ունենանք, դրա համար եկավ Հիսուս։ Ուրեմն մեկը Աստված չի տեսել, և բայց միաձին որդին, միաձին որդին, երբ որ ասում է, մենք դրա մասին էլ ասացինք, այս միաձին որդի բարը իր Աստվածության հետ ամենևին կապ չունի, միաձին որդի լինելը, դա մի միայն մարմնարության է վերաբերվում Քրիստոսի, մարմնով եկավ, մարմին առավ ինքը, միաձին որդի եղավ, բայց դրանից առաջ ինքը հավիտենական Աստված է, Աստծո հետ, Աստծո մեջ, բայց միաձին որդին, որ հորը մեջ է, մեջ էր չէ, մեջ է, ինքը միշտ ի Հավիդենից էլ, անցյալի մեջ էր, հիմա էլ, Հավիդենության մեջ էլ, հորը մեջ է, ինքը հորը մեջ է, հայրը իր մեջ են է, և Սուրբ Հոգին հորը մեջ է, և որդիի մեջ է, նրանք անբաժանելի են։ Երբեք մեկը Աստված չի տեսել, բայց միաձին որդին, որ հորը ձոցն է, ինքը բատմեց, ինքը եկավ երկնքից և մեզի բատմեց, թե Աստված ով է, ով գիտեր, որ Աստված հայր է,
Եվ մենք աղոթում ենք, հայր մեր, որ երկինքն ես։ Հին ուղտի ժամանակ այդ հասկացողությունը չգար։ Իրենք աղոթում էին Աբրահամ, Իսահակ, Յակոբի Աստվածը։ Եվ Մովսեսին ասում էին, որ մենք չաղոթենք, դու մեր փոխարեն աղոթի, ինքդ աղոթի։ Իրենք վախենում էին Աստծուն մոտենալ։ Օրենքի շրջանին այդպես էր, բայց Քրիստոս եկավ, մենք շնորհքի շրջանի մեջ, մենք իմ, Հիսուս ասեց, ես կերտեմ իմ հորսքով, ձեր հորսքով։ Հիսուսի հայրը մեր հայրն է։ Եվ որ ասում է իմ հայրս, դա մարտեղության համար է ասում։ Մենք անընդհատ կրկնեցինք այս բաները, որպեսզի տեսնենք, որ Հիսուս ինքը երկրիվալ որպես մարդ ապրեց, որպես Աստված ապրելու չապրեց, բայց այն առաջի օրվանից, որ ինքը հոգիից ծնվեց արդեն, հոգիով, Սուրբ Հոգիով ծնվեց ինքը, ինքը Աստվածությունը իր հետ էր, խաչի վրա մեռած ժամանակ էլ Աստվածությունը իր հետ էր, Աստվածությունը իրեն, իրենից երբեք չզատվեց, ինքը երեք այսօր հավիտյան Հիսուս Քրիստոս նույնն է։ Ուրեմն, միազին որդին, որ հորը ձլցն է, նա պատմեց, ինչ պատմեց, Հիսուս ինչ պատմեց, նա որպես Աստված մեր հայրն էր, պատմեց մեզի, եթե ոչ մենք չգիտեինք, ոչ ոք չգիտեր, Աստված սիրո հայրը, մեր հայրն է, մեր Աստվածն է, մեր ձնողն է, Հիսուս է գավ, որպեսի հայրը մեզի ներգայացնի, հայրը ծանոթացնի մեզի, շատ բաներգան այնդեղ, շատ բաներգան։ Մինչու համար Աստված իր բատկերով, իր նմանությամբ է ստեղծեց մարդուն, որտեղ եվ որ ինքը հայտնվեր աբակային, նույն գերբարանքով պիտի հայտնվեր։ Ուրեմն Աստված, ասել եմ չէ, եթե հիշում եք, մոլդը, մենք Աստծո մոլդը ունենք, մենք Աստծո նման ենք, Աստված մեր նմանությունը ունի, իհարկե հասկանում ենք, ինքը մարմին արյուն չունի, ինքը հոգեղեն էակ է, հոգի է ինքը, բայց կերբարանք ունի ինքը։ Մեր նմանությունը ունի, նրա համար մեզի իր նման ստեղծեց, և Հիսուս մեր նման եկավ, Հիսուս չէր կարող ուրիշ բանի նման գալ, եկավ, որպեսի մեզ ծանոթացնի հորը հետ, եթե մենք սկզբից գնանք, և որ Աստված մարդուն ստեղծեց, և մեղքը չգար, Աստված հարաբերության մեջ էր Ադամի հետ էր, խոսում էր, դեսնում էր Ադամը և այլն, բայց մեղքը պատճար եղավ, որ բաժանում առաջացավ, մարդու և Աստծո միջև, մարդը գնալով խորտացավ, հերացավ, խորտացավ։ Հիսուս եկավ, որպեսզի այդ խորտությունը, հերավորությունը վերցնի մեջտեղից, մեզի ծանոթացնի հորը հետ։ Եվ այսպես կամաց-կամաց պատրաստելով մեզի, ի վերջո մենք ապրենք մեր հորը դանը մեջ։ Մատթեոսի 11-րդ գլխի և 27 համարի մեջը հետևյալն ենք կարդում. Հիսուս ասեց, շնորհակալություն երկնավոր հայր, որ այս բաները իմաստուններից և գիտուններից ծածկեցիր և դղայոց հայտնեցիր, այդպես քեզի հաջո եղավ, իսկ դղաներն էլ դուք եք։ Վերստին ծնված Աստծո դղաները, տեկնոն, որդիները։ Եվ Հիսուս ասեց, ամեն բան ինձի դրվեցավ իմ հոր մեզ, ու մեկը չի ճանչնար որդին, բայց հայրը, և մեկը չի ճանչնար հայրը, բայց որդին,
Մեկը երբեք Աստված տեսած չէ։ Ով գիտի որ հայրը, միայն որդին գիտի։ Ամեն բան ինձ դրվեցավ իմ օր մեզ, մեկը չի ճանչնար, թե ով է որդին։ Դեր հայրը մի գոմ թողնենք, որ անջանաչելի է մարդու գոմից, որդին էլ չգիտեն։ Միայն հայրը գիտե որդին ով է։ Դրա համար էլ գայթակղվում են մարդիկ Հիսուսի վրայով։ Ու մեկը դեռ չի ճանաչում հայրը, բայց միայն որդին։ Ուրեմն Աստված որպեսզի իրեն ճանաչեն մարդիկ, իր որդին ուղարկեց, որպեսզի իր որդիի միջոցով մարդիկ իրեն ճանաչեն։ Եվ մեկը չի ճանաչնար հայրը, բայց որդին, եւ այն, որ որդին գուզե հայտնել։ Մեկը հորը չի ճանաչում, հայրն միայն որդին է ճանաչում հորը, որպեսզի որդիի միջոցով էլ հայրը ճանաչեն։ Եվ այն, որ որդին ուզի, որ ճանաչի հայրը, ուրեմն ինչ է լինում, հայրը որդուն է թողնում, որ նրա միջոցով ճանաչեն իրեն, որդին էլ թողնում է հորը, որպեսզի հորը միջոցով որդուն ճանաչեն։ Մատթեոս 16-17 համարի մեջ այնտեղ գրված է, որտեղ որ Հիսուս աշակերտներին հարցրեց, ասեց, որ մարդիկ ինձ համար ինչ են ասում, ամեն մեկը մի բան ասեցին, լավ ասեց, դուք ինչ եք ասում ինձ համար, եւ Պետրոսը անմիջապես ասեց, դու ես Աստծո Քրիստոսը, եւ Հիսուս ասեց, երանի քեզ Սիմոն հովնանի որդի, այդ բանը քեզի մարմինը եւ արյունը չհայտնեց։ Պետրոսի բանականությունը չէր, մարմինը եւ արյունը չէր, որ ինքը կարողացավ իմանալ, որ Հիսուսը Քրիստոսն է։ Մարմինը եւ արյունը քեզ չհայտնեց, հապա իմ հայրս։ Ով կարող է ճանաչել Քրիստոսին, եթե հայրը ցույց չդա Հիսուսին, մեկը չի կարող ճանաչել, թե ով է նա։ Եվ դրա համար էլ գայթակղվում են, եւ Հիսուս ասեց Փարիսեցիներին, եւ այդ աշակերտները ասեցին, գիտես, Վարդապետ, գայթակղվեցինք ու վրայով այդ Փարիսեցիները, ասեց, թողեք, թողեք, ամեն դունք, որ իմ երկնավոր հայրը չի դնգեր, պիտի խլվի։ Կարդում ենք Հովաննու ավետարանի 6-րդ գլխի մեջը եւ 44 համարը, Հիսուսի ասած խոսքերի վրա հրեաները դրդունջ էին անում, որ ես եմ երկնքից իջած հացը, ասելով եւ այլն, եւ այն հացը, որ ես պիտի դամ իմ մարմինս է, գայթակղվում էին, չէին հասկանում։ Եվ Հիսուս ասեց, դրդունջ մի ենեք ձեր մեջ, մեկը չի գրնար ինձի գալ, եթե զիս խրգող հայրը նրան չքաշե, ու ես անոր հարություն առնել պիտի դամ վերջին օրը։ Ուրեմ դրդունջ մի արեք, մեկը չի կարող ինձ գալ, եթե ինձ խրգող հայրը չքաշի նրան։
Ուրեմն դուք ինչպես Հիսուսին եկաք, հորը քաշելովը, հայրը ձեզի քաշեց, բերավ Հիսուսին. Դետող բոլորին էլ քաշի էլի, ինչու չի քաշում, որովհետև Աստված գիտի, որ դուք պիտի հավատաք, դրա համար էլ ձեզի քաշեց, բերավ. Բայց Աստված առաջուց գիտի, որ մարդիկ պիտի չհավատան, դրա համար էլ չի քաշում. Մարգարեներու մեջ գրված է, ամենալ Աստուծո մեջ սորված պիտի ելան։ Ամեն ով որ հորմեն գլսե ու գսորվի ինձի գուկա։ Ուրեմն դուք նախ հորից լսեցիք, Աստծո խոսքը լսեցիք, սովորեցիք եւ եկաք Հիսուսին։ Ճանաչեցիք Հիսուսին։ Եվ Հիսուսն էլ հիմա ձեզի ճանաչեցնում է հորը, թե հայրը ով է։ Դրա համար էլ մենք աղոթում ենք, ով հայր մեր, որ երկինքն ես եւ այլն։ Աստված մեր հայրն է։ Մարգարեությունների մեջ գրված է, մի համար գարտամ ձեզի, Երեմիայի մեջ էլ գա, և Եսային էլ է գրում, Եսայի 54 գլուխն է, 13 համարը, և կու բոլոր որդիներդ դերոջ մեզ սորված պիտի ելլան, ուկու որդիներուդ խաղաղությունը շատ պիտի ելա։ Եվ կու բոլոր որդիներդ դերոջ մեզ սորված պիտի ելան։ Մարգարեների մեջ գրված է, ամենալ Աստուծո մեզ սորված պիտի ելան, այն ամենը, որ հորմեն գլսե ու ինձի գուկա, այն ամենը, որ հորմեն գլսե ու գսորվի, ինձի գուկա, ոչ թե մեկը հայրը դեսած է, եթե ոչ այն, որ Աստուծո մեջ է, անիկա հայրը դեսած է։ Ճշմարիտ կսեմ ձեզի, թե այն, որ ինձի գհավատա, հավիտենական կյանք ունի, ես եմ գենացածը։ Եվ հրյաները չէին հասկանում։ Ասում էին, եսի, ինչպես մարմինը պիտի դա մեզի ուտելու, և 54 համարը, եթե որդվով մարդով մարմինը չուտեք ու անոր արյունը չխմեք, ձեր անձերու մեջ կյանք չեք ունենար։ Եվ ասում էին, խիստ է այդ խոսքը, ով գրնադոր մտի գնել, և շատերը թողեցին հերացան։ Եվ Հիսուսը ասավ 64 համարը. Հոգին կենդանի են օրն է, մարմինը շահմա չներ, իմ խոսքերը զրոնք ես ձեզի գխոսիմ, հոգի ու գյանք են։ Եվ ասավ, ասոր համար ձեզի եսի, որ մեկը չի գրնար ընձի գալ, եթե իմ հոր մեզ տրված չլա անոր։ Ու աշակերտները շատերը երբ լսեցին, ասին խիստի այդ խոսքը, ով գրնա ադոր մտի գնել։ Ասոր համար ձեզի եսի, որ մեկը չի կարող ինձի գալ, եթե իմ հոր մեզ տրված չլա անոր։ Ինչու ենք շեշտում այս բոլորը, որ մենք իմանանք, որ մեզի տրված է, հորը գողմից մեզի դրված է ճանաչել Հիսուսին, նրան գնալ, նրան եգանք, նրան հավիտենական կյանքի խոստումը ունի Հիսուս մեզի, մենք բախտավոր մարդիկ ենք, մենք երջանիկ մարդիկ ենք, մեր երկնքի լատարյան շահել ենք մենք, էլ ինչ ասեմ, Հիսուն դարից ավելի է քարոզում եմ,
շատ մարդկանց եմ տեսել, եկել են ու գնացել են, մնացել են մի քիչ, գնացել են, ուր են գնացել, ուր են գնացել, նրանցից շատերը տարիներ առաջ, ինչ եղան, մերան, ուր գնացին, գործվան, որովհետև հայրը չքաշեց նրանց, այդպես պիտի ասենք, դերոջ մեջ չսորվեցին նրանք, և թողեցին հեռացան։ Աստված օգնական բոլորին։ Ուրեմն ամեն էլ աստուզմը սորված բիդիլան, այն ամենը, որ հորմեն գլսե, ինձի գուկա։ Հովսիա 6:3 ասում է, այն օրը դերը բիդի ճանչնանք ու ճանչնալու եդևե բիդի ելնանք։ Հոգևոր, երբ որ մենք տանը աստծո տանը մեջ գալիս ենք այստեղ, հոգևոր ասենք, դարիքով ներգան, միջահասակ ներգան, ավելի բեյբի ներգան, ամեն տեսակները մենք ունենք իմա շատ տեկիչ, և մենք գնալով զարգանում ենք, չէ, հոգևոր զարգացում ենք ունենում, սովորական մարդը ծնվում է, մեծանում է, չի մնում այդպես փոքր, եթե փոքր մնա, ուրեմն հիվանդություն գա, հասակ ենք առնում, գիտակից ենք տարնում մենք կյանքի մեջ ապրելու համար, տեսնում ենք կյանքը, սովորական կյանքը ինչ է այդպես, բայց հոգևոր կյանքի մեջ դերը պիտի ճանչնանք ու ճանչնալու եդևե պիտի ըլլանք։ Մի երկու եղբայրներ կան, որոնք մեր մեջից դուրս եկան իրենք, մեզնից էին, և դուրս եկան, ցույց տվին, որ ամենը մեզ մեջ էին, եթե մեզ մեր լինեին, մեզ հետ պիտի մնային։ Մեկը ասեց, որ մինչև հիմա նույն գաղափարի են դեր իրենք, չեն փոխված, որովհետև մեր ընդունը, ասածը չընդունեցին, իրանց գաղափարների հետևից գնացին։ Դիմոթեոսի թղթի մեջը հետևյալ բանը գա, գարտամ ես ձեզի, Դիմոթեոս 2. Ասում է, որ այստեղ Եվ անոնց խոսքը քաղցկեղի պես կճարագե։ Եկեղեցիի մեջ մարդիկ կային, քաղցկեղի պես իրենց վարդապետությունը դարածում էին, ինչպես որ փորձեցի մեր մեջ էլ դարածել ժամանակին։ Որոնց կարգն են Հիմենոս և Պիղեդոս, որոնք ճշմարտությունից մոլորեցան ու ասում են, որ մերելների հարությունը արդեն եղած է, և գործանում են մի քանիսի հավատքը, ասում են, որ մերելների հարությունը եղած է։ Բայց Աստծո հիմը հաստատուն կմնա, եկեղեցին Աստծո հիմը հաստատուն մնում է, թեև այդպիսիները լինեն եկեղեցիի մեջ, բայց ի վերջո գնում են։ Եվ այս կնիքը ունի, և Աստծո հիմա հաստատուն կգենա, և այս կնիքը ունի, կնիքը, պեչատ, թե դերը կճանչնա անոնք, որ իրն են, դերը ճանաչում է նրանց, որ իրն են, ձեզի ճանաչում է Հայրը, ինքն է ձեզի քաշել, ինքն է Հիսուսին դվել ձեզի,
Հիսուսն է, որ հորը ճանաչել դեպավ ձեզի։ Հիմա երկինքի մեջ հրեշտակները ձեզի ճանաչում են։ Ձեզի գիտեն անունով, ազգանունով, ամեն ինչով։ Բահաբան հրեշտակները գիտեն, որ դուք երկինքի ճամփորդ եք, և նրանք սպասավորող հոգիներ են, սպասավորության մեջ են, բոլոր նրանց համար, որ փրկությունը պիտի ժառանգեն։ Հովանո 15-րդ գլխի մեջ այսպես է գրված, Հովանո 15-ը, դասնին համարը, ասկե ետկը ձեզ ձարա չեմ անվաներ, վասնձի ձարան չի գիտեր իր դերը ինչ կնե, հավա ես ձեզ բարեգամ անվանեցի, վասնձի այն ամեն բաները, որոնք իմ հոր մեզ լսեցի, ձեզի իմացուցի։ Ինչ բաներ դուք գիտեք հիմա, դուք ձեզի մեկ մտածեք, ինչեր գիտեք դուք, որ աշխարհի մարդիկ չգիտեն։ Եվ այդ բոլորը Հիսուս Քրիստոսը հայտնեց մեզի։ Մեկը երբեք Աստված տեսած չէ, բայց միաձին որդին, որ հորը ձոցն է, նա մեզի բատմեց, վասնձի այն ամեն բաները զորոնգ իմ հոր մեզ լսեցի, ձեզի իմացուցի։ Դուք իմ բարեկամներս եք։ Ասում եմ, մենք Աստծո երեխաներն ենք, մենք աստիճանաբար կամաց-կամաց առաջդիմում ենք, մենք զարգանում ենք։ Ինչպես եղավ Հիսուսի և իր աշակերտների միջև այդ հարաբերությունը, սկզբից ասեց, որ ձարաներ ասեց սկզբից, հետո աշակերտներ անվանեց, հետո մի քիչ էլ, որ առաջ դիմեցին, բարեկամներ անվանեց, հետո վերջում էլ ասեց, եղբայրներ ասեց, եղբայրներ անվանեց, ուրեմն աստիճանական մոտեցում կա, աջեցում կա։ Այս ձեզի գարտամ այստեղ առաջին թուք Հովանու առաջի գլխի մեջը կենաց բանի վրայով, որ սկիզբեն էր, որու համար լսեցինք, զոր մեր աչքերովը դեսանք, որու նայեցանք ու մեր ձերքերը շոշապեցին, և գյանքը հայտնվեցավ ու դեսանք, և գվգայենք, և մեր հաղորդությունը հորը հետ է ու իր որդուն Հիսուս Քրիստոսի հետ։ Կենաց բանի վրայով, որի վրայով լսել էինք, ասեց առաքյալը, լսել էինք, հետո մեր աչքերովը դեսանք, առաջդիմություն, մեր աչքերովը դեսանք, հետո մեր ձերքերովը շոշապեցինք, բռնեցին, կյանքը հայտնվեց Քրիստոսը, վերջում էր գերան իրեն հետ, ուրեմն մենք կանչված ենք առաջդիմելու, հոգևոր կյանքի մեջ զարգանալու, առաջդիմելու, հայրը ճանաչելու, Հիսուս Քրիստոսը ճանաչելու, երկինքի հավիտենական բաները ճանաչելու, աստիճանաբար։ Մի դեղից էլ գարտամ և գվերջացնեմ իմ արդեն։
Հովանու 17-րդ գլխի քահանայապետական աղոթքն է, որտեղ որ գրված է 6-ամարի մեջ, «Քու անունդ հայտնի երի այն մարդոց, որոնք աշխարհը ինձի դվիր, քու գդեին ու ինձի դվիր, զանոնք, և քու խոսքդ պահեցին, և գիտցան թե այն ամեն բաները, որոնք ինձի դվիր, քեզ մեն, վասնզի այն խոսքերը, որոնք ինձի դվիր, ես անոնց դվի, անոնքալ ընդունեցին, և ճշմարտապես իմացան, որ ես քեզնից ելա, ու հավատացին, թե դու ինձ խրգեցիր»։ Վերջի համարը, «Եվ քու անունդ անոնց ճանցուցի»։ Ուրեմն բադահական չի, դու բադահական Աստծո ընտանիքի մեջ չգտնվեցիր, դու լավ հասկացի այդ բանը, դու Աստծո կողմից առաջնորդություն ունես, Աստվածը զբաղված է մեր կյանքովը, մեզի մի դեղ է ուզում բերել, մենք այդքան լավ մարդիկ էինք աշխարհի մեջ մեզի ընդրել, չէ, Աստված ընդրում է հավատացյալներին, նրանք, որ պիտի հավատան, ուրեմն Աստված զբաղված է մեզմով, բան մը ունի ասելիք, բան մը ունի անելիք, մենք պետք է որ իմանանք այս բոլոր բաները. Այստեղ ժամացույց ունեմ, չէ ես, 4:13. Լավ, այսքանով ես պիտի վերջացնեմ, եղբայրներ, քույրեր, ձեր ժամանակը ավելի չեմ ուզում առնել, բայց գալ առիթով, եթե խոսեմ դարձյալ, էլի Հիսուսի ասվածության որոշ բաներ պիտի խոսեմ, որից հետո կամաց-կամաց մենք կսկսենք արդեն առաջ գնալ։ Տեր օրհնեն է բոլորս էլ, բարի եկաք, շնորհակալություն հորը Հիսուս Քրիստոսի համար, իր անհուն սիրո համար, Փառք Տիրոջը։